ԶԼՄ-ներում հրապարակումներն է, թե ինչպիսի ընդունումներ են եղել Հայաստանում։ Եվ սա այստեղ, այս գրիչի վրա, զետեղված են բոլոր այն խախտումները, որոնք տեղի են ունեցել այս ընտրությունների ժամանակ։ Խնդրում եմ ծանոթացել և եզրակացրեք, թե արդյոք այս ընտրությունները մի քայլ առաջ էին, թե քանի քայլ հետ էին։ Խնդրեմ։ Thank you. Then to get the decision and about is the election was proper or not. Okay, thank you very much indeed. My name is Robin Seward. They await your reaction, and we ask you not came in Armenia anymore. Because your reports not to the reality. Փոխանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացում դուք օժանդակեք, որպեսզի երկրում անցկացվեն իրական ազատ ընտրություններ եւ հաստատի սահմանադրական իրավական։ Դուք օժանդակում եք իշխանություններին կատարել ապօրինություններ։ Հետո so դուք պատրաստ լինեք վերջ տալ այդ ապօրինությունների լեգիտիմացմանը, նոր կարող եք գալ Հայաստան։ Այլ պարագայում դուք Հայաստան տեղ չունեք։ Գնացեք Սոմալիում զբաղվեք։ And go in Somali and make your statements in Somali. Thank you very much indeed. You have every right to state your opinions and I'm grateful for it. Thank you. Ձեր դիրքորոշման համար դուք ունեք լիովին իրավունք ձեր դիրքորոշումը հայտարարելու։